ապագան գուշակելու լավագույն միջոցը այն կառուցելն է։ Իսկ այդ գործում շինանյութը գիտելիքն է։ Եթե որ երեխան առաջին, ասենք, ուսումը դպրոց հետո ստանում է, օրինակ, մեր մոտ, կամ թեկուս այլտեղ, ինքը մտածում է այդ ուսումով կարող է գնալ աշխատել։ Մեր ուսանողների որոշ զգալի մասը նաև կազմում են մարդիկ, ովքեր որ երկրորդ մարտակցություն են սովորում։ Ամենատարեց ուսանողը, Արտակ, դուք կհիշեք։ Արդեն հանձնում է այդ էստաֆետան մեր ամենատարեց ուսանողը, եթե չեմ սխալվում, 80 քանի տարեկան ուզում էր անգլերեն սովորի։ Ջերմ կապը կա, տեխնիկական հնարավորությունը կա, ուսուցման մակարդակը կա, պրակտիկայի հնարավորությունը կա, որը շատ-շատ կարևոր է։ Լավ գործ են անում և արդեն կարծես թե գործը էլ ավելի շատ է, քան գործ, միգուցե դա արդեն դարձել է ինչ-որ առաքելություն։ Մի գավաթ սուրճ Արտակ և Արթուր Էլբակյանների հետ, դիտեք այսօր երկրի եթերում։